մագուց արդեն քվեարկեցի 88 հոգի միաձայն, այսինքն սրանից հետո հասարակական ինքը արդեն ուղղակի մտածել թե ժամկետը երբ է հարակվել։ Իրավական առումով չգիտեմ ինչպեսի ընթացակարգեր է նախատեսում նման դեպքերում, երբ հանրաքվեի որոշման հետ կապված Վենետիկի հանձնաժողովը կոչ է անում, այսինքն կոչ է արվում դիմել Վենետիկի հանձնաժողովին։ Միակ բանը պետք է իհարկե որոշումը լինի հանրապետության նախագահի մոտ և հաստատելուց հետո նոր արդեն կազմակերպչական աշխատանքներ։ Սահմանադրական դատարան դիտին մագուց, սահմանադրական այո, ճիշտ այդպես։ Ժամկետներ կարող եք արդեն ասել, երբ կլինի հանրաքվեն, քննարկել եք դա։ Ժամկետները կախված են մի քանի օրով փոփոխական կարող են լինել, կախված այն հանգամանքից, թե որ օրը կստորագրի նախագահը։ Վստահություն կա, որ կստորագրի։ Այո, կա այդ վստահությունը։ Իսկ մագուցի հանդերձ ժամկետներից է, ժամկետների հետ կապված հիշեմ, որ նախնական, եթե չեմ սխալվում, մարտի վերջ մինչև ապրիլի 5-ի ժամանակահատվածն է լինում։ Ես դա չեմ մտահոգում, որ իսկ վարչապետի եւ նախագահի վերջին հանդիպման ժամանակ է այդ համաձայնությունը ձեռք բերվել։ Վարչապետի եւ նախագահի հանդիպումից հետո նախ մամուլում տեղեկացվել էր այն մասին, որ նրանք քննարկել են նաեւ սահմանադրական դատարանին առնչվող այս քննարկի մասին եւ վարչապետը նույնպես գրառում արել էր։ Քննարկման մանրամասներին տեղյակ չեմ։ Գիտեք, մասում ծեշի անհատ, որ հանրությունը ունի բավարար գիտելիքներ նման քվեարկության մասնակցելու համար։ Իրավական գիտելիքների մասն է խոսքը։ Ժողովրդավարության, ժողովրդավար երկրներում, ժողովրդավար երկրում չկա այլ ընտրանք քաղաքացու կամ արտահայտմանը եւ ընտրությունը հենց ժողովրդի կամ արտահայտման ճանապարհներից։ Դեկինակոս չի անհանգստացնում, որ այնպեսի հապճեպությամբ ընդունեցիք այս նախագիծը, որ նույնիսկ միջազգային կառույցների արձագանքը լսել եւ դրանք քննարկել ու դրանց արձագանքել չհաջողվեց ձեզ։ Միջազգային կառույցներից, այսինքն այսօր համազեկուցողներից մենք հայտարարություն ստացանք, որտեղ որքանով ես հասցրեցի տեղեկանալ, որևէ քննադատություն չկա, կա առաջարկ, հնչեցված առաջարկ, իսկ հրատապությունը պայմանավորված է մի շարք հանգամանքներով, ազգային ժողովի լիագումար նիստերի դահլիճում ելույթների ընթացքում արդեն պարզ էին այն շեշտադրումները, թե ինչով է պայմանավորված հրատապությունը, ինչպես նաև առաջիկայում գիտեք, որ աշխատանքային խումբը արդեն ձևավորված է սահմանադրական փոփոխությունները քննարկելու առումով եւ մենք այդ համատեքստում նույնպես կարևորում ենք այս գործընթացը։ Ձեր քաղաքական ուժը նույնիսկ ընտրական օրենսգիրքներ պահանջում նախկին իշխանությունների օրոք կուղարկել Վենետիկի հանձնաժողով։ Ինչու այս անգամ այդ տարբերակով չգնացիք հանրաքվեի դրվող հարցը չուղարկվեց միջազգային կառույցներին։ Որովհետեւ նախորդ բոլոր ընտրությունները եղել են մեծ ագույն կասկածի տակ լեգիտիմության առումով, այստեղ այս պարագայում 2018 թվականի ընտրությունները որևէ կերպ չեն վիճարկվել որևէ ինստիտուտում։ Նախագահ, այսօր երկու, այսինքն մեկ օրենսդրական փաթեթ արդեն հրաժարվել է ստորագրել եւ ուղարկել է, հայտարարվել է, որ ուղարկելու է սահմանադրական դատարան դրան սահմանադրականությունը պարզելու համար, ստուգելու համար։ Վստահությունը ինչով է պայմանավորված, որ այս անգամ նման կերպ չի վարվի, այսինքն այս որոշման հետ կապված։ Գիտեք, բնական է, որ նաև կլինեն նախագծեր, որոնց հետ կապված նախագահը կունենա որոշակի դիտարկումներ եւ միշտ չի, որ կկիսի իմ քայլը խմբակցության դիրքորոշում։ Սա բնական է եւ կա եւ վերջո խոսում էինք եւ խոսում ենք, շարունակում ենք բարբերաբար խոսել ինստիտուտների զսպման եւ հակակշիռների մեխանիզմի կարեւորության մասին, այնպես որ սա բնական է։ Ինչ վերաբերում է հանրաքվեի առնչությամբ, ապա թե վարչապետը իր խոսքում նշեց, որ քննարկման արդյունքում նրանք ներկայացրել են միանշանակ դիրքորոշում հանրաքվեի կարևորության մասին եւ դա ինձ վստահություն է շնչում։ Տիկին Մակոս, միչեվ այդ վաղ կենսաթոշակի այդ ինստիտուտի ժամկետը կլրանա եւ կարողանան օգտվել։ Պաստորեն դեռ կա 20-ից ավելի ժամանակ։ Ինչու՞ չսպասեցիք միչեվ այդ ժամկետը ավարտվի, նոր այս որոշումը կայացվեց, որովհետեւ սա նաեւ մեկնաբանում են որպես ճնշման գործիք, որպեսզի ես ընթացքում տեսեք, եթե դուք չօգտվեք այս հնարավորությունից, ապա ձեզ սպասում է այս տարբերակով հեռացում։ Ես չէի կապի մի գործընթացը մյուսի հետ։ Դրանք իրարից անկախ գործընթացներ են, որոնք ինչ-որ չափով փոխկապակցված են միայն այն առնչությամբ, որ առնչվում են սահմանական դատարանի անդամներին, բայց անկախ ամեն ինչից այս գործընթացը անհրաժեշտ է իրականացնել։
Այդպես կա, այդպեսի որոշում կայացրեց ընկալող խմբակցությունը։ Վարչապետ ասաց, որ այդ 7 դատավորները չեն օգտվելու այս հնարավորությունից, որին ձեռնացրեցին։ Մենք չենք կարող նման վստահություն ունենալ ոչ օգտվելու, ոչ չօգտվելու առումով, որովհետև կապ չունենք դատավորների հետ եւ չգիտենք իրենց դիրքորոշման մասին, ոչ ոչ չեմ կարող ասել, թե ինչպես կվարվեն նրանք։ Վարչապետ նա որևէ կերպ չէի կապի մի գործընթացը մյուսի հետ։ Ինչով է կարևոր, արդեն հնչեց դահիճը։ Վարչապետն ասաց դեռուս չի, եւ եթե նույնիսկ պատրաստ է առանձին-առանձին հանդիպել, եթե օրինակ որոշեն բոլորով օգտվել վաղ կենսաթոշակից, հանրակրվեն ինչպես է չեղարկելու, եթե օրենք արդեն ընդունվեց։ Դե եթե այդպեսի բան տեղի ունենա, արդեն իրավաբանների հետ կխորհրդակցենք եւ կտեսնենք։ Նախապես չեք քննարկել, որովհետեւ վարչապետը առաջարկ հնչեցրեց։ Այս պահին այդ առնչությամբ դիրքորոշում հայտնեց։ Այսինքն առանց քննարկելու է վարչապետը, թե գիտի ձեր չի ասել։ Ես այս պահին իմ քայլը խմբակցության դիրքորոշումը այդ կապակցությամբ չի ցանկանա հայտնել։ Դիկին ակունց օրենքը ցույց տալիս է առանց համանդրական դատանի եզրակացության հանրակրի անցկացնել արդյոք պաշտոնապարի իրավականը։ Մենք շուրջ 5-6 ժամ, եթե ոչ ավելի, հենց այդ ենք քննարկում լիագումարիստերի դահլիճում եւ կարծում եմ արդեն սպառիչ պատասխաններ հնչել են։ Չեք փախնում համանդրական օրենքի հետ։ Տարբեր հնարավորություններ եղան տարբեր մասնագետների կողմից, որ այստեղ հակասություններ կան։ Ըստերության նախագծի հակասություն։ Իմ ելույթում ես նույնպես անդրադարձել եմ այդ բոլորին եւ վկայակոչել եմ համանդրության ամփոփելի երկրորդ հոդվածը, որտեղ մեր դիտարկմամբ խախտվում է ժողովրդավարության կարևորագույն սկզբունքը եւ ժողովրդի իշխանության իրացման կարևորագույն մեխանիզմներից մեկը։ Արդեն դրա մասին խոսել ենք եւ բավարար ու սպառիչ պատասխաններ հնչել են։ Այսպես խախտվում է համանդրության 168-րդ հոդվածը, որը սահմանում է համանդրական դատանի հիասությունները։ Ժողովրդի իշխանության իրացումը այլընտրանք չունի եւ մեր համանդրական պարտավորությունների շրջանակում է նաեւ ապահովել այդ իրավունքների իրացման իրացումն ամբողջությամբ, այնպես որ եթե թույլ տաք շարունակեմ, գիտեք, կա իրավական այսպես եւ իրավաբանական հանրույթը որևէ կերպ դրան չի հակադրվում, որ կա իրավական որոշակի փակուղի։ Մի կողմից խորհրդարանական հանրապետությունում օրինակ ազգային ժողովին դրված են համանրական փոփոխություններ իրականացնելու լիազորությունների շրջանակ, որը սակայն ամբողջությամբ խորհրդարանը հնարավորություն չունի իրացնելու, որովհետև դրա համար թույլտվություն օրինակ հանրակրի անցկացնելու համար պարտադիր կերպով թույլտվություն պետք է ստանա համանրական դատարանից։ Ինչու եմ անվանում թույլտվություն եւ ոչ թե հաստատում կամ եզրակացություն, որովհետև այն ոչ միայն եզրակացություն է համանդրական անփոփոխելի հոդվածների վերաբերյալ առնչությամբ, ինչպես նաև միջազգային պայմանագրերի մեջ հակասություններ չունենալու առումով, այլ առհասարակ ընդհանրապես համանդրության փիլիսոփայության համանդրական բոլոր դրույթների հետ կապված։ Իսկ այստեղ կարծում եմ համաձայն եք, որ հայեցողական որոշումների կայացման սպեկտրը բավականին մեծ է։ Միևնույն ժամանակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ունենալով լիազորություն 200,000 ստորագրությունների պարագայում հրավիրել հանրակրվե, նրանք նույնպես չեն կարող իրացնել այդ իրավունքը նույն պատճառով։ Այսինքն ստացվում է, որ ոչ ուղիղ կերպով եւ ոչ էլ առաջնային մանդատ ունեցող պատգամավորների միջնորդությամբ հնարավոր չի կազմակերպել հանրակրվե։ Եվ այս փակուղային իրավիճակը բնականաբար ընդունելի լինել չի կարող այն խնդիրների համատեքստում, որոնք այսօր եւ ոչ միայն այսօր նշվել են արդեն, եւ համանդրության երկրորդ հոդվածը, որը ամփոփելի դրույթ է եւ առնչվում է անմիջականորեն նրան, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ ժողովուրդը պիտի հնարավորություն ունենա ընտրությունների միջոցով, ինչպես նաև հանրակրվեի միջոցով իրացնել այն, սա մեզ համար անբեկանելի սկզբունք է։ Չեք փոխել միջազգային ստորագրի, ի՞նչ է կանելու։ Իվեչ նրա ստորագրից հետո պետք է հանրակրվեի դրվի։ Ես կարծում եմ պետք է սպասենք, ամենայն դեպս մենք ունենք այնպիսի տպավորություն, որ նախագահը համերաշխ է այն մոտեցման հետ, որ ունի Ինքայլը խմբակցություն։ Միջազգային կառույցների հետ կապված մտահոգություն չունեք, որ հարաբերությունները կլարվեն վերջին հանդիպումը 3 դեսպանների հետ, էր կարող եք մանրամասներ փոխանցել տպավորությունը ինչպիսին էր, հաշվի առնելով, որ այսօր արդեն Վենետիկ դիմելու հայտարարություն եղավ մոնիտորինգի կողմից։ Հանդիպման մանրամասների մասին շատ բան ասել չեմ կարող, որովհետև ինքս զբաղված եմ եղել ուրիշ աշխատանքներով, բայց որք
երեխանով տեղյակ եմ, հանգամանալից ներկայացվել եմ միջազգային գործընկերներին այն ճանապարհը, որով մենք պատրաստում ենք հանգուցալուծման գալ սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված ճգնաժամի վերաբերյալ, և կարծես համընդհանուր ըմբռնում կա, թե ինչպեսի կանխատեսում։ Ես այդպիսի տպավորություն այս պահին չունեմ, ինչպեսի զարգացումներ կլինեն կտեսնենք, բայց այն շեշտադրումները, որը անում ենք մենք հիմքայլը խմբակցությունը այս հանրակրթային համատեքստում, սահմանադրության անփոփոխելի դրույթի համատեքստում, ժողովրդավարության ինքնիշխանության համատեքստում և ժողովրդի կամքը կամ արտահայտումը անբեկանելի դարձնելու համատեքստում, ես կարծում եմ, որ որևէ խնդիր չի։ Եվ նույնիսկ սահմանադրական, այո, սահմանադրական դատարանի միանգամից 7-8 տեղ է ազատվում, դուք ունեք արդեն քննարկված նախատեսված տեխնացումներ, որպեսզի կոլապս չառաջանա։ Մենք այդ հարցը նույնպես իհարկե քննարկել ենք, որովհետև եթե նման նախագիծ ենք ներկայացնում, ապա կանխատեսում ենք նաև հնարավոր բոլոր սցենարները։ Քննարկել ենք այդ սցենարը, բայց եկեք չշտապենք դեռևս և կտեսնենք կան տեխնացուներ, կսպասենք իրադարձություն։ Չեմ կարող այս պահին հրապարակել որևէ բան։ Շնորհակալ եմ Գրիգորյանի հետ, պատրաստվում եք այսքանը։ Խնդրում եմ, շնորհակալություն։